Որով դատարանը ուղղակիորեն արձանագրել էր, որ պաշտպանական եւ դատավարության ուղղակի մասնակիցների միջնորդությունները սպառելուց հետո կանդրադառնա այդ միջնորդությանը։ Այլ կերպ ասած, միջնորդությունների փուլում այդ հարցին եւս լուծում պետք է տրվեր։ Ես տեղիցս փորձում էի ձեզ դիմել, նույնիսկ հայտարարությամբ հանդես գալ, դրանցից յուրաքանչյուրը դուք պարզապես թույլ չեք տա։ Այլ կերպ ասած, ես որպես դատավարության մասնակից ունենալով հնարավորություն ներկայացնելու առաքություն հայտարարությամբ հանդես գալու ձեր իսկ կատարված գործողությունների վերաբերյալ, դուք դա կրկին թույլ չեք տալիս։ Հաստաբանական պրակտիկան հուշում է, որ նաև միջազգային փորձում, որ եթե փաստաբանը իր բոլոր հնարավորություններով փորձում է իր պաշտպանությունը իրականացնել և դա դատարանի կողմից պարզապես հանդեսվում է, պետք է լինի օրենքով չարգելված միջոցի։ Տվյալ դեպքում փաստաբանը ի տարբերություն այլ պաշտոնատար անձանց կարող է իրականացնել իր գործողությունը ինչպես օրենքով սահմանված, այնպես էլ օրենքով չարգելված գործողություններով և միջոցառումներով։ Այդ իրավիճակի համակցության մեջ, բնավ որևէ ցանկություն կամ նպատակ չունենալով որևէ կերպ խախտել դատավարության որևէ մասնակցի իրավունքները եւ պարտականությունները կամ նիստի բնականոն ընթացքը, ես այլ միջոց չունեի, որին դիմեի։ Այսինքն, եթե դատարանը թույլ տա ինձ հանդես գալ հայտարարության, ներկայացնել իմ առարկությունը դատարանի կողմից կատարվող գործողությունների վերաբերյալ, որոնց մասով ես օրինակ ստանայի դատարանից գոնե ինչ-որ արձագանք, ես նման միջոցի չէի դիմի։ Այլ կերպ ասած, հարգելի դատարան, ստեղծված իրավիճակում ինձ այլ երբ չէր մնում, քան դիմել այդ գործողության։ Մեկ հանգամանքել եմ ուզում նշել, հարգելի դատարան, ինչով էր պայմանավորված նաև ինձ համար այդ նիստի ծայրահեղ ախուռն լինելու և քրեական դատավարության օրենսգրքի հետ առնչության բացակայություն։ Ես այդ օրը վանավոր հայտարարությամբ այդ պահին դեռ թույլ էի տալիս հարգելի դատարան, հանդես եկա և տեղեկացրեցի, որ սահմանադրական դատարանը խորհրդակցական սենյակի հեռացել 301-րդ հոդվածի հետ կապված, որի պայմաններում առնվազն դա դատարանի համար պետք է ինչ-որ նշանակություն ունենա, այլ ոչ թե պարզապես հանդես էր։ Որովհետև պարզ է, չէ՞, որ եթե սահմանադրական դատարանը հեռացել է խորհրդակցական սենյակ, ցույց գործող ամենաառանցքային նորմի վերաբերյալ, 301-րդ հոդվածի, որի շահառուն նաև հանդիսանում էի հենց դուք մարտի 17-ի վճռապետ դատարանի նախաձեռնային որոշման արդյունքում, որով Դավիթ Գրիգորյանի իրավահաջորդը որոշակիորեն փաստացի հանդիսանում էի դուք, և այդ դիմումը որպես ուժի մեջ մնացավ, հաստատվեց վճռապետ դատարանի կողմից, դուք դրան ոչ մի արձական չտվեցիք։ Չէ՞ որ տեսականորեն նույն մարտի 23-ին դուք կարող եք այդ իմ հայտարարությունից հետո ենթադրել, տարբերակ առաջ սահմանադրական դատարանը կճանաչի 301-րդ հոդվածը համապատասխանող սահմանադրությանը, տարբերակ 2 կճանաչի սահմանադրությանը հակասող եւ անվավեր եւ դրանով իսկ առաջացնի քրեական հետապնդումը բացառող հանգամանք, տարբերակ 3 կճանաչի սահմանադրության համապատասխանող իրավական դիրքորոշումների լույսի ներքո, որին իհարկե եւս այդ դեպքում պետք կլիներ ծանոթանալ ամբողջ տեքստը։ Հիմա այս պայմաններում դուք միևնույն անտեսելով ամեն ինչ փորձում եք գրոպե շուտ ինչ-որ մի գործողություն կատարել, որն էլ հարգելի դատարան, թույլ տվեք նաև սա նշեմ, ինձ մոտ առնվազն կար հիմնավոր կասկած, որ կարող էր լինել ուղղակի ճնշման, միջամտության հետ ձեր նկատմամբ ճնշման, որովհետև բոլոր քաղաքական իշխանության ներկայացուցիչները խոսում էին, որ ես ինչ անում, դատավոր Դանի Պեկյանը դատաքննություն չի մտնում, դատաքննություն չի մտնում, ու դա պերմանենտ հա խոսում էին նրա մասին, նաև այդ մտածեցի, որ ձեր նկատմամբ ճնշում կա, որը ի դեպ նաև իմ գործողություններով պետք է լիցքաթափեր այդ ճնշում, որովհետև դրան որոշակի հակազդեցություն կարող է։ Հիմա սա է իրավիճակը հարգելի դատարան, որով ես ներկայացրեցի, կարծում եմ բավականին սպառիչ թվարկեցի նաև իմ գործողությունների տրամաբանությունը, հիմնավորումները և կրկին։